Ինձ մոտ տպավորություն է առաջացել, հարգելի գործընկերներ, որ մինչև սեպտեմբերի 27-ը առկա իրավիճակում մենք էինք խոչընդոտը տարածաշրջանում առևտրային հարաբերությունների, տնտեսական հարաբերությունների զարգացման հետ կապված, հիմա ոնց որ թե մեր շատ գործընկերներ, այդ թվում նաև այս դահլիճում նստած, կարծում են, որ քանի որ ամեն ինչ ավարտվեց, այդպես բոլորս կարող ենք խոսել տարածաշրջանում խաղաղության, անվտանգային համակարգի կառուցման, առևտուր անելու, տնտեսական հարաբերությունները զարգացնելու մասին։ Այդ մենք ենք, հա, այս աշխարհում եւ այս տարածաշրջանում խաղաղության եւ անվտանգության երաշխավորը։ Հայաստանն էր, հա, ամբողջ խոչընդոտը իր վրա վերցրել։ Ադրբեջանի Հանրապետությունը եղել է եւ շարունակում է մնալ տարածաշրջանի միջազգային խաղաղության եւ անվտանգության հիմնական երաշխավորը։ Ինչու՞, որովհետև ահաբեկչական պետություն է։ Ինչու՞, որովհետև պատերազմական հանցագործություններ է կատարում։ Ամբողջ ռազմաքաղաքական ղեկավարությունը միջազգային հանցագործների հավաքածու է։ Եվ այս պայմաններում խոսում են իբր թե դե ամեն ինչ անցավ, եկեք անցյալին չանդրադառնանք, նայենք առաջ ու գնանք տեսնենք ինչ առևտուր են կանում Ադրբեջանի հետ։ Ճանապարհներ բացենք եւ այլ եւ այլ։ Եթե այս միտումով եք պատրաստ դուք ձեր քաղաքականությունը կառուցեք, ապա ես այստեղ ազգային որևէ տար չեմ տեսնում ձեր քաղաքականության մեջ։ Կառավարության անդամներից մեկն է, եթե չեմ սխալվում, գնացել միայն Արցախի Հանրապետություն վերջի շրջանում։ Վարչապետը չի այցելում Ստեփանակեր տեսնելու համար ինչ է կատարվում այնտեղ։ Ադրբեջանի Հանրապետության ղեկավարը այցելում է Շուշի, Արցախի Հանրապետության օկուպացված տարածք Շուշի։ Մեր վարչապետը Ստեփանակերտ չի այցելել։ 3 ամիս է անցել Հայաստանի Հանրապետության ֆինանսավորմամբ մի հատ տուն չի կառուցվել Արցախի Հանրապետությունը։ Մասնավոր անձանց ջանքերով միգուցե կառուցվում են եւ կառուցվելու են բնականաբար։ Հայաստանի Հանրապետության անվտանգության երաշխավորը չէր, ֆիզիկական անվտանգության բնակիչների երաշխավորը չէր, սոցիալական պայմանների զբաղվողը չէր։ Այդ ձեռները լվացիք, հա, պաստորեն, այսպես Արցախից։ Անընդունելի է ձեր վարկագից արգելի իշխանական падգամավորներ եւ հարգելի կառավարություն, օր առաջ վերանայեք ձեր ամբողջ քաղաքականությունը Արցախի նկատմամբ եւ գիտակցեք, որ առանց Արցախ Հայաստան չկա, առանց Հայաստան Արցախ չկա։